Հանձնաժողովը հաստատել է հանրային ծառայությունների կարգավորման պարտադիր վճար-վճարողների 2019 թվականի անվանական կազմը եւ կարգավորման պարտադիր վճարների տարեկան դրույքաչափերը։ Փոփոխություն է կատարվել հանձնաժողովի 2014 թվականի հունվարի 30-ի որոշման մեջ։ Մեկ որոշման հանձնաժողովը հաստատել է Ղարաբաղ Տելեկոմ ՊԱԿ բաժնետիրական ընկերության կողմից մատուցվող կարգավորման ենթակա հանրային էլեկտրոնային հաղորդակցության ծառայությունների առավելագույն սակագներից ցածր սակագների կիրառման կարգը։ Այս կարգով նախատեսվում է մի գործընթաց, որը առավել դյուրին կդարձնի կարգավորման ենթակա հանրային էլեկտրոնային հաղորդակցության ծառայությունների առավելագույն սակագներից ցածր սակագների կիրառման գործընթացը։ Այսինքն, այլևս անհրաժեշտություն չլինի յուրաքանչյուր սակագնի նվազեցման դեպքում նոր որոշում ընդունելուն և այդպիսի մեծ պրոցեդուրա անցնելուն։ Ղարաբաղ Տելեկոմ ընկերության ներկայացուցիչը հանձնաժողովի որոշումը կարևորել է այն առումով, որ յուրաքանչյուր նոր առաջարկի համար առանձին որոշման կարիք չի լինի։ Հանձնաժողովի նախագահ Հակոբ Ղարամանյանն էլ ավելացրել է. «Սպասենք նոր ու լավ առաջարկների»։ Դադարեցվել է կարգավորող հանձնաժողովի 2012 թվականի մարտի 5-ի որոշմամբ ջրամատակարարում և ջրահեռացում ՊԱԿ բաժնետիրական ընկերությանը տրամադրված ջրային համակարգի օգտագործման թույլտվությունը։ Որոշման ընդունումը արդարացվում է ոլորտի ազատականացման և գործունեությունը վարչակազմերին վերապահելու տեսանկյունից։ Փոփոխություններ են կատարվել լիցենզավորման գործառույթին վերաբերող որոշումների մեջ։ Տեղեկատվությունը ներկայացվել Արցախի հանրապետության շրջաններում իրականացվող մոնիտորինգների վերաբերյալ։ Ուսումնասիրության ընթացքում դիտարկվել են առաջին անհրաժեշտության 41 ապրանքների մանրածախ գները։ Հիմնական գնահատումը արձանագրել ենք 2018 թվականի ընթացքում ոսպի, հնդկաձավարի, շաքարավազի, ոլորի, ձավարի, սեղված գազի, խոզի մսի և բենզինի համար, որոնց գնահատումը կազմել է 2.1%-ից մինչև 21.9%։ Նաև նախորդ տարվանույն ժամանակաշրջանի համեմատ նվազել են ուսումնասիրող միջ բանջարեղենի միջին գները 18.9-ից մինչև 29.7%։ 2018 թվականի հունվար-դեկտեմբեր ժամանակահատվածում ուսումնասիրված 43 ապրանքային շուկաներում առկա 80 ապրանքատեսակներից միջին գների անկում արձանագրվել է 28 գնաճ 13 ապրանքատեսակների համար։ Մնացած 39 ապրանքատեսակների միջին գները մնացել են անփոփոխ կամ տատանվել են 2%-ի միջակայքում։ Վերջում ընթացիկ տարում աշխատանքային որոշողությունների վերաբերյալ տեղեկատվություն է ներկայացրել հանձնաժողովի նախագահ Հակոբ Ղարամանյանը։ 4 ընկերություններ են տրամադրվել փոքր հիդրոէլեկտրակայաններում էլեկտրական էներգիայի արտադրության 5 և 11 ընկերությունների կառուցման 11 լիցենզաներ։ Տարվա ընթացքում դիտանցումներով վերահսկողություն է իրականացվել գերիշխող ապրանքային շուկաներում հակամրցակցային գործողությունների գները անհիմն բարձրացումների կանխարգելման նպատակով։ Իրականացվել են նաև ապրանքային շուկաների կառուցվածքի ուսումնասիրություն, որի արդյունքում պարզվել է, որ 4-ով նվազել են գերիշխող դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտների քանակը։ Իսկ դա ցույց է տալիս, որ շուկայում առկա է մրցակցություն և այն ավելի է ազատականացվել, ինչն էլ իր ազդեցություն է թողել գնային քաղաքականության վրա։ Բացառվել է գերիշխող դիրքի չարաշահման, մասնավորապես չհիմնավորված գների կիրառման դեպքեր։ Տարին հարուստ էր հանդիպումներով և բազմաբովանդակ քննարկումներով Հակոբ Ղարամանյանը շնորհավորել է գալիք համանորն ու Սուրբ Ծնունդը, վստահություն հայտնել նվիրումով աշխատելու են նաև 2019 թվականին ու հաջորդող բոլոր տարիներին, որպեսզի օր առաջ ունենանք մեր բոլորի երազած հայրենիքը։ Սամվել Բալայան, Աշոտ Գասպարյան, օր։